Pardes, șantei uieterem, dubditum e tesanchiun, aortașari, iertacan, tovar, cum am, iskmen, hoseluenk, anțat șapate, unesat mșacuta în mire, dar tuțian masin, vor araznatu generano, vor cumri tatron neveraberum, vor babacan mețandra arcea comuni, jef ajanatsaf, micani nominațianui, paca gțere că pat se închima, nergasnem, jurerin. Ludwig Harutyunyan, Gyumri Aghemyan Yevan Dramatikakan Teatroni Tenoren, Gegavestakan Ghekavar. Barevtses. Barevtses. Yev Vastakavor Artist, Gyumri Aghemyan Yevan Dramatikakan Teatroni Deryasan Tigran Gaboyan. Barevtses. Shnorakalem, shnoravormem. Isk entanur tsankatsats mrtsanakneriits, medalneriits arach gnahatume zhoghovortin, isk nistume vor dranits aravel, el inchka yev Gyumretsin asme mer teatrona. Iarke sa anchapeli siro masin e khosum. Aisor ayn handisatesn e galis teatron vorin kam vor duk gerazum eik tesnel. Khndrem. Gitek gakhnik che yerkar zamanak khosvel e mezanits arachel e khosvel Gyumru Leninakani Aleksandropoli handisatesi masin te inch aknatsankov en motesel teatronin inch Sărti, spes, sensuțiam pe tunel tatronic, goiuțiune, merg acum, iar pe mezanist, iar haruhi sunut, tari araci, nici alus mai sic, sa gherechine, e el, araci ca eu, Martin Haruhi sunine, tare cană când își înc. E vor ca ca ina cum pivala cu irepați fele, haacele, araci, nercaia sumă, andisates, sensuțiam meci, iar el da amă jovârta ca Antonie, e el, e vait pe scarțe, genetic corent, șaluna cu ele, merg ca chi, Martin Smeci, seră ar tatron, e seră ar mășacuit. Եվ այսօր իհարկե եղավ մի ընթաց 90-ական թվականներից մինչև 2000-ականների կեսը, որ հանդիսատեսը դեմ ինձ թվում է հոգեբանական խնդիր է, մի քիչ կարծես արվեստից, մշակույթից հեռացել էր, բայց այսօր փառք Աստծո մենք չունենք հանդիսատեսի կարիք, պահանջարկ այդքան մենք չունենք, ոնց որ 90-ական թվականներին հանդիսատեսը ավելի, չնայած դեռ չի հասել են զարգացածության աստիճանին, դեռ կան որոշ տոկոս կա, որը դեռ չի գիտի, որ թատրոնը եկել, բայց մեծամասամբ, երբ որ ուղիղ համեմատական ենք դնում են 90-ականների մութ ու սուրտ տարիների հետ, հանդիսատեսի հետ, մենք տեսնում ենք, որ իսկապես մենք կարողացել ենք բարձրաճաշակ հանդիսատես ունենալ արդեն. Շատ քիչ տոկոսն է մնացել եւ կիրթ հանդիսատես, նրանք ովքեր գիտեն, որ գալիս են թատրոն, թատրոնը իրենից ինչ է ներկայացնում եւ իրենք իրենց հետ ինչ են տանելու թատրոնից։ Պարզ է։ Մրցանակաբաշխության մասին Լուդիկ Սանվազագույններ, թե գոհացած եք արդյունքներով այն ինչ տեղ ունեցավ անցած շաբաթ։ Իհարկե գոհացել ենք եւ շատ ուրախ ենք։ Գիտեք, թատրոնի մարդիկ կհասկանան ինձ, Հայաստանում սա արտավազդ մրցանակաբաշխությունը դա միակն է, որը ոգևորում է մեզ ու առհասարակ ես ինքս փորձում եմ միշտ այդ օրը տոնի վերածել, իհարկե մրցանակաբաշխություն է, ամեն տարի թատրոնը մասնակցում է, տարիներ է եղել, որ Գյումրու թատրոնը ձեռունայն է հետ վերադարձել, այդպես էլ է եղել, դե մի 10 տարի առաջ եղել է այդպես, բայց խնդիրն ինչում է, որ մրցանակաբաշխությանը մասնակցել է, այսինքն ամենակարևորն որ դուք նախ հավաքում են ամբողջ թատերական ոլորտի ներկայացուցիչները, սա շատ կարևոր է, եւ հետո էլ մեկ տարի շարունակ դու աշխատում ես եւ ցույց են տնում քո աշխատանքը, մասնագիտական ազդախումը դիտում են ներկայացումը, իհարկե թատերական ոլորտում հնարավոր են ինտրիգներ, հնարավոր է որ դժգոհություններ լինեն, մի տարի մեկի համար է լավ, մյուս տարի մյուսի համար, բայց երբեք սկզբունքային չի եղել, ես էլի եմ ստացել արտավազ, դու արտավազ տանալուց դու պիտի հասկանաս մի կարևոր բան, որ սա էլ ավելի պարտավորեցնող է, որ դու պիտի կարողանաս էլ ավելի լավ աշխատես, եւ գուցե չստանալու դեպքում դու էլ ավելի ես ոգևորվում, ես այդպես եմ անում միշտ, եթե ինչ որ միտեղ մի մրցանակաբաշխություն է լինում ու ես չէ մասնակցում եմ ու չեմ շահում, սա ինձ չպիտի կոտրի, ես խոսում եմ նրա մասին, որ հանդիս են մարդիկ, ովքեր չեն ստացել, հաջորդ աշխատի էլ ավելի լավ, եւ աշխատել ենք ու աշխատել ենք, այդ արդյունքը ստացել են ոչ թե իմ շնորհիվ, այլ մի մեծ կոլեկտիվի աշխատանքի շնորհիվ, եւ մենք այս տարի երկու ներկայացումով ենք մասնակցում, Լևոն Շանթի Ինկացպերտի իշխանուհին, որը պատիվ
ինձ համար բեմադրել է եւ նաեւ տունը սահմանին ներկայացումը Թաթունի երիտասարդ ռեժիսոր Արտուշ Միքայելյանը։ Հետո արդեն ներկայացել ենք նոմինացիաները։ Շատ ուրախ եմ այս մրցանակաբաշխության համար, բայց չեմ ասում, որ մենք դեռանելիք չունենք կամ ամեն ինչի հասել ենք, ոչ սահամեստություն չէ, իրոք։ Ես կարծում եմ, որ նմանատիպ մրցանակաբաշխությունները պիտի ոգևորեն մեզ եւ վերլուծենք, որ ինչ չենք արել ու էլ ինչ կարող ենք անել, որ էլ ավելի հետաքրքիր ներկայանանք։ Դերևս այդքանով ու ավելի շատ ուրախ եմ մեր դերասանների համար։ Գիտեք, երբ որ դու բեմադրություն ես անում ու այդ բեմադրության մեջ ընդգրկված դերասանը դառնում է տարվա լավագույն դերասան, եւ դա կամ դերասանուհին, սա շատ կարևոր է ինձ համար, ու սա ոգևորող է, եւ շատ կուզենամ, որ միշտ այդպես լինի, որտեւ ինձ համար Թատրոնը սկսվում եւ ավարտվում է դերասանով։ Իհարկե ռեժիսորը միշտ իրենց կողքին պիտի լինի, բայց ինձ համար առաջնային իրենք են։ Ամեն դեպքում ներկայում եղել առաջնախաղից էլ արդեն ական, հա, այդ որ 30 տարի անց նույն դրաման Գյումրիի թատրոնում բեմադրվում է մեզնից 100 տարի առաջ տեղի ունեցած իրադարձությունների, այսպես ասած, նկարագիրն է, բայց ամեն դեպքում հասկացվեց, որ ինքն իր բովանդակությամբ իրավիճակային բնութագիր է։ Այդպես ընկալեց հանդիսատեսը, այն հանդիսատեսը, որ այսօր ոչ մի բանը չի զարմանում, համացանց տեխնոլոգիաներ, էլ չեմ ասում արհեստական բանականություն։ Զարմանալին այն է, որ 100 տարի առաջ գրված, բայց 1000 տարի առաջվա պատմություն։ Մենք գալիս ենք 11-րդ դարի վերջ, 12-րդ դարի սկիզբ, բայց Շանթի մեծությունը նրանում է, որ նա ստեղծել է այնպիսի մի կուրտ դրամատուրգիական երկ, որի այդ մարդկային հարաբերությունները, գաղապարների այդ պորտկումը, ոչ միայն նեղ տարածաշրջանային է, դա համամարդկային է։ Եթե մենք ուշադրություն ենք դարձնում համաշխարհային քաղաքականության մեջ շատ կան նմանատիպ կոնֆլիկտային պիեսներ, ստեղծագործություններ, ես նա կարողացել է իսկապես այնպիսի մի հաղորդագրություններ ուղարկել, նախ ինչու այդ ժամանակ ինքը գրեց, հա, 20-րդ տարի սկզբին ինչու գրեց, որովհետև պատճառը կար, նա ուներ իր տեսլականը, ինչի համար էր գրում, ինչ էր ուզում ասել, որովհետև այդ ողբերգությունների միջից անցնելով նա պիտի վերջապես գոռար մահնիր ճամփով, կյանքներ ճամփով ստեղծենք նորը, հոնգործրեցինք Հոսկոն, են ստեղծենք, պահենք եղածը, նա դա էր ուզում, ամբողջ դրամատուրգիայի կառուցվածքը գնում է արտահայտության վրա, բայց այստեղ 21-րդ դարում ձեռք զարկել, դա պիտի մարդ ունենա լավ վառ երևակայություն, զգա ժամանակի շունչը, 100 տարի առաջվա գրածը, չնայած դասականը բոլոր ժամանակների համար է, բայց ստեղծել այնպիսի ռեժիսորական կոնցեպցիա, այնպիսի բեմավիճակներ, այնպիսի փոխհարաբերություններ, դառնալ մեկ դրամատուրգի հետ և գոհացնել արդեն ձեր ասած, որ այս թվայնացման դարում ամեն ինչում, բայց միևնույն է, սա կենդանի արվեստ է։ Եվ եթե այդտեղ միանում է ռեժիսորի երևակայությունը, ուրեմն հանդիսատեսը կկա, որովհետև կենդանի էմոցիաներն են այնտեղ բախվում իրար։ Ռեժիսորի երևակայության մասին ինչու են խոսում ինքած Բերտի Իշխանուհուց, որովհետև հաղթարշավն իրեն էր արտավազդում 5 նոմինացիա և ամենազարմանալի սիմվոլիզմներ, յուրահատուկ լուծումներ էին, ինչպես եղավ, ոնց եղավ, այն մարդ այդքան այս գունային կազուսի մեջ, ամեն ինչի մեջ, այդքան բան ասել, այդքան խորհրդանիշ ու անձայն, դալիճը անձայն տեսնում, լսում ու ընկալում էր, այ դա է զարմանալ, դա էր ձեր հաղթանակ, ասեմ ձեզ։ Շնորհակալ ենք, խոսեմ, եթե… Գիտեք, իմ կյանքում միշտ այնպես է ստացվել, որ ես ես վերջի շրջանում ինչ բեմադրում եմ, Գյումրու Թատրոնում բեմադրվել է, ու բեմադրվել է երևելիների կողմից, ինչպիսին կարող էր լինել Խորեն Աբրահամյանը, որը բեմադրել էր Մաուգլի ներկայացումը, երբ որ ուղղակի այս ներկայացումը ես միշտ առիթներ ունեցել եմ ասելու, շարժալի, թե ինձ համար հանդիսացել է դերասանուհին, որ ես ընտրեմ այս պիեսը։ Ես իհարկե կարծում եմ յուրաքանչյուր թատրոնի համար պատիվ է իր խաղացանկում ունենալ Լևոն Շանթ, բայց երբևիցե չեմ մտածել, որ ես կարող եմ օրից մի օր անդրադառնամ Լևոն Շանթին և հատկապես ինքած Բերտի Իշխանուհին։ Երբ որ ուսումնասիրում էի մեր դերասաններից մեկին, ինքը շատ հետաքրքիր էր, ինքը շատ ամուր տեսակ է, փոքրամարմին է, բայց ինքը շատ ամուր է, այսինքն Աննա Իշխանյանի մասին, Ջեման մասին։ Ես հա, Ջեման ինձ համար շարժարի դարձա, որ ես ուզենայի այդ պիեսը բեմադրեի, ահա այդ վստահ կարող եմ ասել, որովհետև բոլորը Իշխանուհուն գուցե պատկերացնում են ավելի այլ կերպ,
ես ուզեցի, որ ես իրա միջով եմ տեսես ամեն ինչը։ Ես սկսեց մեր աշխատանքը, հետագան մոտ ինձ մեզ միացան մեր ստեղծագործական խումբը, և երբ ես բեմադրում եմ, յուրաքանչյուր բեմադրության ժամանակ պիտի մտածեմ, որ շատ այսօրական շեշտադրումներ ունենամ։ Երբ որ ասում են շատ սիմվոլիզմ, բոլորը կարծում եմ, նորություն ասած չեմ լինի, որ այս գործում շատ քիչ կա սիմվոլիզմ, սիմվոլիկա ընդհանրապես չկար, ինչպես կարող է լինել հին աստվածներում։ Այստեղ չկար, ու ես ուզում էի, որ ոչ թե պահպանելով շանթի գեղագիտությունը, խոսքը, գաղափարը, բայց պիտի ես կարողանամ գտնել ճիշտ սիմվոլ այսօր մատուցելու։ Ու ինձ համար այդ սիմվոլը եղավ այդ կծիկը, որը ես ուզում եմ, և ինձ համար շատ կարևոր է, այդպես պատահական ծնվեց Աննայի ալտեր էգոները, վեց կանայք, իմ Աննան գալիս է ասելու, որ նախ կարծաթիպը պիտի կոտրենք, որ հայկինը իսկով է ասել, որ միայն կարող է արտասվել, ուրիշ ոչինչ չի կարողանալ, հայկինը ուժեղ է, շատ ուժեղ է։ Իհարկե, ինձ համար խոհեմության մասին է, և խոհեմությունը, և իր գիտեք, նպատակասլացությունը, ես ուզում եմ ասել, ընդհանրապես վրեժը լավ բան չի ինձ համար, դրա համար էլ իմ մոտ անմիանշանակ չի, որ Աննան ճիշտ է, բայց խնդիրն ինչում է, վրեժը այստեղ սիմվոլ է, ապրելու, կյանքի դժվարությունները մեր, երբ որ հանդիպում ենք, սա վրեժ է, որ դու պիտի հաղթահարես այդ դժվարությունները, պիտի կարողանաս նպատակասլաց լինել, ես ուզում եմ, որ միշտ կյանքի հետ կռիվ տաս, ու այդ պարտությունների հետ, ուզեցի, որ այս ներկայացումը ոչ թե քարոզի, որ վրեժը լավ բան է, ոչ, պիտի հասկանանք, որտեղ մյուս կողմից էլ քեսուն ուզում էր պետություն կառուցել, վերլուծելով մեր խնդիրները, Աննան գալիս է ասելու, որ մենք երբեք իրավունք չունենք կոտրվելու, մենք պիտի ամուր լինենք, մենք պիտի որոշենք ու հասկանանք, որ մենք կարող ենք, մեկ անձը կարող է անել շատ բան։ Եվ հետագայում հասկացավ իմ կարևոր բան, որ այս ամեն ինչին էլ ավելի գեղեցիկ ու գեղարվեստական կլինի, եթե լինի սիմվոլներ ու լինեն այս ալտեր էգոներ, արդեն ասեցի, իսկ կծիկը ինձ համար դարձավ ուղեցույց, որ ինքը պիտի գործող անձ էր դարձել, ու ինքը պիտի ընդհանար ամբողջ գործողությունների ընթացքում։ Շատ ուրախ եմ, ես որ բեմադրում էինք, շատ զրուցում ենք այդպես մեր ներկայացման մեջ ընդգրկված դերասանների հետ, Տիգրանի հետ, թե արդյոք հանդիսատեսը մեր այսօրվա մեկնությունը կընկալի, այդ սիմվոլը կընկալի, հիմի պիտի ասենք ուբլեցիներին էլի գովում են, ու շատ ենք մենք գովում էր հանդիսատեսին, բայց իրոք ամեն մի նշուր հանդիսատես ընկալել է ու հասկացել է, ու պետք չի թերակնահատել իրեն, իրենց շատ լավ հասկանում են, թե ինչու համար է արված դա, նույնիսկ ես մտածում էի, եթե մի բան լինի, որ իրանք ընթացքում նաև կռվում են Աննայի ընտրության համար, թե ինչ անել, որտև ընտրության առաջ էր, բայց գուցե հենց իրենք են մեզ ոգևորում հանդիսատեսը, որտեվ ամեն անգամ ես համոզվում եմ, որ ինչքան խորանում ես, իրանք այդքան քո հետ գալիս է հանդիսատեսը, ինքը կարողանում է մտնել պիեսի խորքը, բեմադրության խորքը ու ապրել քեզ հետ։ Թերևս նույն անգամ այդ նշմեք փոքրամարմին, բայց հզոր մտածողությունը, խոհեմությունը, նույնը կարող ենք ասել Գող Վասիլի կերպարի մասին, քեսունի իշխանի, որի համար Տիգրանը արժանացավ լավագույն դերասան նոմինացիային, ամեն դեպքում ինչի գտնենք բացասականություն այդ իշխանի մեջ, երբ ուզում էր պետության գաղափարը, հզոր պետության գաղափարը դնել։ Գիտեք, բայց այդ պետություն ստեղծելու համար պիտի ճիշտ ճանապարհով գնալ, հերոսը ընկալվում է որպես բացասական հասարակության կողմից, ինչու, որովհետև նրա ճանապարհը ներ սխալ, գաղափարը շատ բարձր էր, անձնազողությունը շատ բարձր է Շանթի մոտ, հենց դրամատուրգի մոտ, ոչ միայն ներկայացման մեջ, և որ իր զավակը մահացած ընկած, ինքը վրայով անցնում է և ասում է, որ իմ գործը պիտի շարունակենք մահն իր ճամփով, կյանքն իր ճամփով, այսինքն ստորադասում է իր ողբը, իր ցավը, իր զավակին, բայց գնում է հանուն գաղափարի, բայց այստեղ գալիս է մի կողմ էգոիզմով մոտենալ, միայն ես, այսինքն գաղափարը լավն է, բայց ճանապարհը և էգոիզմը կործանեց իրեն։ Դրա համար Արությունյանի բեմադրության մեջ մենք տեսնում ենք մի բան, այստեղ ռեժիսորը չի տալիս հավանություն որևէ կերպարին, օրինակ Շանթի մոտ բարոյապես հաղթեց Աննա Իշխանուհին, բայց ֆիզիկապես գնաց դեպի իր ճանապարհով Գող Վասիլը, բայց Արությունյանն ինչ բերեց, բերեց երկուսին էլ նույն այդ կարմիր կտորի տակ պահեց, նրանց երկուսի առարկներն էլ սխալ էին, նրա անձնական վրեժն էր, որ ոչինչ չտվեց, բացի ինչ-որ սիրտը հանգստացնելուց, իսկ այն մյուսի էգոիզմն էր, որ պիտի տաներ կործանման, այսինքն նա բերեց, ծածկեց երկուսին էլ այս պատմությունը, ցույց տալով հետևանքները, որ կարելի լավ գաղափար ունենալ, բայց այդ լավ գաղափարին լավ ճանապարհով պիտի գնաս,
Parze. Ընդհանուր առմամբ թատրոնը այն ինչ ներկայացնում է, աժմիական է, ներկայացնում է կյանքն ինչպես որ է, ամեն դեպքում այն իրավիճակում, որով մենք հիմա գտնվում ենք, ըստ էության կարելի ասել, որ իսկական տեղին ժամանակին ներկայացում էր այն, բայց ուզում եմ ասեմ, սա ինչքանով է օգնում այդ մարդկանց, ովքեր դիտում են ազգային արժեքների վերադարձ, խելքի գալու տրամաբանություն սովորեցնել և դատողություն սովորեցնել։ Եթե կոպիտ էսպես ասեմ, ճիշտ նշանակետին խփում ես դու քո ասելիքով, ես վստահ եմ, որ Աստիատերը ով է, ինքը կընկալի ինչ ես ուզում դու ասել, ինքը կվերցնի ու կվերլուծի, այնքան հետաքրքիր էր, երբ որ նախարից օգտվելով, հարցի չշեղվելով միանգամից պատասխանեմ, որտեղ կապ ունի հարցի հետ, երբ որ իմ փոքրի աղջիկներս փոքր են, դպրոցական են, իրենք տեսել են ներկայացումը, եւ Տիգրան Կաբոյանի եւ Արկադի Ղարագուլյանի մեր մեկնաբանությունը, երբ որ Արկադի Ղարագուլյանին տեսան, Տիգրանին որ տեսան, ասեց, ես հասկացա, որ մեր ղեկավարը պիտի մեր ղեկավար այդպես է խոսում է, որ պիտի լինի շատ խելացի, շատ իմաստուն, երբ որ նայեց Արկադի Ղարագուլյանին, ասեց, իմաստուն լինելուց հետ մեկտեղ նաև պիտի լինի շատ հզոր, այսինքն ինչ եմ ուզում ասել, իրենք կերպարներով սերնդին դաստիրակում են, որովհետև իրենք այնքան հետաքրքիր է, երկուսն էլ խաղում են քեսուն, բայց շատ տարբեր են, ու ամեն մեկը իր հերթին հանդիսատեսը վերցնում է այլ բան իրենցից, և երկուսն էլ սովորեցնում են, շատ կուզենամ տեսնեք, որովհետև շատ հետաքրքիր մեկնաբանություն է տվել նաև մեր թատրոնի դերասան, նախար հասարակ ներկայացումը տարբերվում է նրանով, որ բոլոր դերասանները, բացի Իշխանյանից, երկու դերասաններ են խաղում, ու շատ հետաքրքիր, միաժամանակ շատ տարբեր, ինչպես Արկադի Ղարագուլյան շատ հետաքրքիր է, Նարա Սանթոյանը, մեր Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Անահիտ Քոչայրյանը և երիտասարդները, որդիները, այսինքն ստեղծագործական խումբը ամեն մեկը այլ մեկնաբանություն է տվել և իր կերպարի ասելիքը փոխանցում է հանդիսատեսին, ես իմ երեխաներին օրինակ բերեցի, բայց վստահ եմ, որ իրանք հասկանում են, իրանք վերլուծում են, եթե մենք խնդիր ունենք, որ տեղ հասցնենք, որ պիտի վերլուծենք մեր սխալները, ավարտը այսպես է, որ քանի մենք չուղեցինք մեզ, չվերանայեցինք մեզ, մենք կհայտնվենք այրանցովում, որը պիտի լցվի, գալիս է դեպի հանդիսատեսը, իրենք պիտի, գիտեք ինչ է, ես վստահ ասեմ, հանդիսատեսից շատ մարդիկ շատ հետաքրքիր մեկնաբանություն տվեցին, ասեցին, ինձ ցույց տուր, գալիս է դեպի ինձ, ոտներիս է լցվում այդ այրունը, ու ես հասկացա, որ դուրս գալով թատրոնից ինքը պիտի հասկանա, պիտի ուղի սխալը, թե Աննայի սխալը չանի, թե քեսունի, որպեսզի մենք չհայտնվենք այնտեղ, որտեղ հայտնվել ենք, մենք ինքներս միշտ պիտի կարողանանք հասկանալ, որ շատ կարևոր է, որ մենք ամուր լինենք, մենք միասին լինի ազգը, որ չլինի ես առաջին պլան մխված, որովհետև քեսունը ինչպես հասցնենք, որ եթե ուզում ես պետություն կառուցես, պարտադիր չի, որ պատմության մեջ դու մնաս միայն քո անունը, գուցե մենք բոլորով, գիտեք, ես զրույցը չէր ստացվի, եթե դուք մեզ չհրավիրեիք, մենք սիրով չգայինք, ու մենք բոլորով միասին այսօր խոսում ենք մի շատ կարևոր բանի մասին, թատրոնի մասին, մենք կառուցում ենք թատրոն, մենք թատրոնի մասին ենք խոսում, ի նկատի ունեմ, որ մենք մեզ շատ մարդիկ մեր հետ են, պիտի կարողանաք ձեր ձեռքի տալ, և միասնություն է մեզ պետք, ոչ թե ինքս փորձեմ անել մի լավ բան, եթե կարող ենք երկուսով ու երեքով երկիր կառուցել, մի լավ բան անել, պիտի անենք երկուսով ու երեքով, սա շատ կարևոր է ինձ համար, իսկ այդ վստահ եմ, որ հանդիսատեսը ընկալում է ու հասկանում է։ Հետաքրքիր է նաև մեր թատրոնը նրանով, որ կոնկրետ դուք որպես գեղարվեստական ղեկավար, ռեժիսոր, էքսպերիմենտների եք գնում, օրինակ վտանգավոր չէ այդ էքսպերիմենտալ մոտեցումը երկու դերասանական կազմով կերպարները ներկայացնելը, հակասություն, վերաբերմունք, ինչպես եք ընդունում։ Մենք շատ նորմալ ենք ընդունել, նախ սա առաջի դեպքը չէր, առաջի դեպքն էր, որ ամբողջ ներկայացման գլխավոր դերակատարներն են երկու կազմով, ունակ ես ու Ղարագուլյան Արկադին ունեցել ենք նման փորձ Մանչուկն Կարլսոնը ներկայացման ժամանակ, մենք երկուս էլ Կարլսոն ենք խաղացել, շատ տարբեր և տարբեր, մենք միմյանց օգնել ենք, երբ որ ես եմ բեմում փորձել Արկադին նստած եղել Դալիճում, և հակառակը մենք մեկս մյուսի սխալները տեսել ենք, բայց հետաքրքիրն է, որ չենք կրկնում, մենք տարբեր մեկնաբանություններ ենք տալիս,
տարբեր, բայց որպես նստած մարդ մասնակետ նայում ենք իրար դիտողություններն անում ենք, ինչ էր կարող է զանգել ասեն տեքստը ինչպես էր, ինքը կարող է զանգել, մենք շատ առողջ միջավայրով աշխատել ենք եւ դա միայն դրական արդյունք կարող է տալ։ Ամեն դեպքում Լյուդվիգ վստահ եղավ, որ վտանգ չկար դրա մեջ։ Վստահ եմ եղել, այդ նույն խնդիրը բեմ ռեժիսորն էլ ունի, գիտեք, երբ որ ասում են արդեն բեմադրել են, ինչու եք բեմադրում կամ հզոր բեմադրություն է եղել, տվյալ դեպքում իրենք այնքան առողջ են ստեղծագործում բոլորը, որ մեկը մյուսին օգնում են, լինելով շատ տարբեր ու ամեն դերասան իր հետ փոխում է ներկայացման այդ օրվա տրամադրությունը։ Խումբը առանձին է, տարբեր ստեղծագործական խումբ են ու շատ հետաքրքիր եղել։ Ինձ համար մի քիչ բարդ է եղել, իհարկե, դժվար է եղել շատ, բայց ես սիրով եմ աշխատել ու ինձ դուր է եկել իրենց այդ առողջ մթնոլորտը, որ ոնց են մեկը մյուսին օգնում, ոնց է վերլուծում, դիտում սխալները ու փորձում է ուղղել։ Սա, եթե թատրոնում կա լավ առողջ մթնոլորտ, ոչ մի բան էլ խնդիր չի։ Մի քիչ դժվար է ռեժիսորի համար, բայց կարծում եմ եւ գլխավոր դերակատարի իհարկե Իշխանյանի անդար մեկնելու համար շատ բարդ է եղել, պիտի գնանք այդ ռիսկին, որ նշեցիք, տեսեք, օրինակ երբ Ատոմը եւ Սեպու թատրոնի դերասաններն են, բայց ինչի նման չունեցավ կրկնարդը, գիտեք ինչի, ոչ թե կարծում եմ մեր թատրոնում շատ շնորհալի դերասանուհիներ կան անկասկած, բայց ամենաերիտասարդներ, որ պիտի փորձեր այդ ճանապարհը հաղթահարել, որովհետև թատրոնում ունենք դերասանուհիներ Տիանա Մացոյան, Հասմիկ Սուվայան, Նարա Սանտոյան, այսինքն ովքեր փորձ ունեն ու կարող են, բայց Ջեմայի համար սա ճանապարհ էր, որպեսզի փորձեր ինքը հաղթահարել, միայն ու միայն դրանով էր պայմանավորված։ Արդեն ասեցի, որ մենք ունենք ներկայացում, որ խաղում են բոլորովին երիտասարդներ, այսինքն մեկ տարի առաջ ավարտել են ու այսօր խաղում են քեսունի որդիներ և Ատոմը և Սեպուհը, սա միայն ու միայն թարմություն է բերում թատրոն ու հետաքրքիր է, որտեղ պրոֆեսիոնալների կողքին արդեն փորձ ունեցող դերասանների կողքին են, ի վերջո թատրոնում միշտ պիտի լինի այդ նորի մտքը, նորի երիտասարդն է զգա, որ հարթակ կա, սերնդափոխության հարթակ կա, լիարժեք, իհարկե, և էքսպերիմենտների առումով ասեմ, ես միշտ ուզենամ անընդհատ մենք էքսպերիմենտների մեջ լինենք, իհարկե, պահպանելով, ես միշտ ասել եմ, սա սկզբունք է, հինը երբեք արմատախիլ չպետք է անես, բայց նորը պիտի կառուցես ես դու, երբ որ մենք ունենք Մհեր Մկրտչյան փոքր բեմ, երբ որ Արտուշ Միքայելյանը միանգամից թեմայից շեղվում է, իհարկե, բեմադրում էր տունը սահմանին, ես հասկացա, որ ինքը ահավոր համարձակ երիտասարդ է, ես ինձ ոգևորեց իր համարձակությունը, իր ոգևորումը շատ համարձակ կոնկրետ է, այո, հասկացում եի, որ դեռ այդ քաղաքական ենթատեքստեր եւ շերտեր պարունակող գուցե ինձ այդ համաձայն չէ, բայց ամեն դեպքում ես դիտել եմ եւ լիարժեքորեն խոցող, հուզող, իրավիճակային ներկայացում է ինքը եւ հրաշալի էր, արժանի էր ինքն էլ մրցանակաբաշխության ներկայացումը, ես նայելուց հետո կարծեցի, որ ինքը երկար չի մնա բեմում, չգիտեմ ինչի։ Ես միանգամից պատասխանեմ, շատ շատերն են դիտել ներկայացում ու հարցում են, գիտեք ինչի կմնա, վստահ եմ ես, որ շատ երկար կմնա, չէ, ասեմ ինչի, որովհետև եթե նույնիսկ դու ինչ-որ բանի, նախ ասեմ, որ մենք երբեք չենք փորձել ասոցացնել, դա հանդիսատեսն է ասոցացնում մեր իրականության հետ, բայց նույնիսկ եթե ասոցացնում է, հասկանում եմ մի շատ կարևոր բան, որ երիտասարդին նպատակը միանշանակ, նույնիսկ անդրադառնալով այդ թեմային, բարի է, գիտեք ինչն է, որ մենք հասկանանք, որ նորից այստեղ գալիս է չկոտրվելու գաղափարը, որտեղ ինքը նորից հանգուցալուծում է առաջ քաշում ռեժիսորը, որ մենք պիտի նորից միանանք ու նորից փորձենք մեր տունը կառուցել, եթե քո նույնիսկ համարձակ մեկնաբանությունը արդարացված է, ինքը խոչընդոտներ չի ունենա, ես վստահ եմ։ Միայն հենց այդ համարձակ մեկնաբանության համար էի ես կարծում, երբ ունենք մենք այսօր սամանային իրավիճակը քննարկել։ Բայց ես թույլ տվեք իրավունք վերապահեմ, ինձ ասեմ, որ այսօր թատրոնները ազատ են իրանց պիեսների ընտրության հարցում եւ վստահ կարող եմ ասել, որ չկա այդպիսի խնդիր, որ ինչու եք սա բեմադրում կամ ինչպես եք, ինչու եք այսպես բեմադրել, որովհետեւ փորձում ենք ինչքան հնարավոր է լինել ժամանակակից, հետաքրքիր ու անկեղծ։ Հանդիսատեսին պիտի հուզի այն պիեսը, ինչ դու բեմադրում ես, եթե մենք վերցնենք մի պիես, որը մեր իրականության հետ կապ չունի, գուցե հետաքրքիր չլինի, դրա համար համենայն դեպս մենք այդ խնդիրը չունենք, որովհետև թույն չկա, ես այսպես ասեմ, այդ բառը չգիտեմ ճիշտ է թե չէ, կա բարի ցանկություն ու նպատակ։ Քննադատությունը պիտի առաջարկի նաև լուծում, ինչ ենք ուզում, լավ, իրականությունը կա, տեսնում ենք, բայց ամեն իրական բան չի, որ կարելի է բեմ բարձրացնել, բարձրացնելուց հետո դու պետք է այդ խնդրի լուծումը տաս, քո քաղաքացիական դիտանկյունով
Հոմ մարդկային դիտանկյունով պետք է այդ խնդրի լուծումը տաս։ Եվ այս դեպքում է, որ տունը սահմանին ներկայացում, ու չնայած պիեսը գրվել է 60-ական թվականներին, եթե չեմ սխալվում։ Բայց այնուամենայնիվ դարերով եկել է նման դեպքերը։ Եվ հիմա մեր ցավն է, մենք ենք դա վերցնում, միանգամից ասոցացնում մեզ հետ, այս լեհ գրողը։ Այդ չէր կարող մեր համար այդ ժամացինական տվել աշխարհակաղակական իրադրություն է, բայց մենք ուրեմն պետք է ռեժիսորը լինելով երիտասարդ ինքը տալիս է իր լուծումը, համարձակությունը, համախմբվածությունը, այսինքն այն ինչ որ դարեր շարունակ մեր ժողովրդին ասում ենք, Չարենցն շատ լավ ձևակերպումը տվեց, ով հայ ժողովուրդ քո միակ փրկությունը, քո հավակականության ուժի մեջ է, բայց միևնույն էլի գնում ենք, էլի ասում ենք, էլի զարմանում ենք առաջի անգամ, որպես իսկապես այդպիսի բան կար։ Ճիշտ է, դրա համար եմ ասում, բայց գալիս է երիտասարդություն, գալիս է երիտասարդություն, գտնում են նոր ձևեր, նոր, և չմոռանանք այս ամենի մեջ, ճիշտ է, հանդիսատեսին ցավը, վերքը, ցավ է տալիս մեր ունեցածը, մեզ տանջում է, ինքը ընկալում է իր ուզածի պես, բայց այստեղ գալիս է նաև գեղարվեստական մատուցման ձևը, թե ինչ ձևով ենք մատուցում խնդիրը։ Խոսեցինք երիտասարդ ռեժիսորից, երիտասարդ ռեժիսորների հետ աշխատանքը շարունակում է թատրոնը, ինչ նպատակներ կա եւ համատեղ ներկայացում է, որովհետեւ փորձ ունի թատրոնը։ Նախ նշեմ, որ անցած տարի նաեւ մի շատ հետաքրքիր ներկայացում ենք ունեցել, որը բեմադրել է մայրաքաղաքից հրավիրված Տաթևիկ Մելքոնյանը, գիտեք, երևի վերջին տարիներին անընդհատ հրավիրում են մայրաքաղաքից, շատ հետաքրքիր ու շատ սիրուն ներկայացում է, բարդ և ասեմ, որ էքսպերիմենտալ, բայց հետաքրքիր և շատ նորովի, դա շարքային թռչնակի մասին է խոսքը, որը ասեմ ձեզ, որ շատ գյումրեցի հանդիսատեսը միանշանակ չէ, շատերը ընկալեցին, շատերը չէ, բայց ասեմ ձեզ, որ ինքը շատ հետաքրքիր ու շատ գեղեցիկ է, և այդ ներկայացումով առաջիկայում, նախ նշեմ, որ մեր երիտասարդ ռեժիսոր Արտուշ Միքայելյան արդեն մի քանի փառատոնների է մասնակցել, և մենք պատրաստվում ենք մայիս ամսին շարքային թռչնակ ներկայացումով մասնակցել Պետերբուրգում, 23-ից 30-ը լինելու է փառատոն, Ռադուգա փառատոնը, որտեղ Գյումրու թատրոնը ներկայանալու է հենց շարքային թռչնակ պիեսով, շարունակվելու է միանշանակ, որ միշտ պիտի լինի այդ փորձի փոխանակումը, և անընդհատ նոր երիտասարդություն է գալու թատրոն ու նոր բեմադրություններ է լինելու, սա միայն ու միայն իշատ հատրունին է լինելու, ու սա պայմանավորված չի ոչ թե ինձանով, որ ես այդպես եմ ուզում, դա այդա ճիշտն է, որովհետև եթե թատրոնը ուզում ես լավ ընթացք ունենա, պիտի դռները լավ ստեղծագործողների առաջ բաց լինի, որպիսի կան ու ստեղծագործեն, ինքնադրսևորվեն, ինքնարտահայտվեն, և մենք ունենք լավ… Դա նաև նրանից է, որ երկուսդ էլ կապ ունեք բուհական միջավայրի հետ, մոտիկ բուհին… Բոլորս ենք այդտեղ, այդ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Գյումրու մասնաճյուղը, այսօր թատրոնի 90%-ը հենց այդտեղի շրջանավարտ է, բայց երբ որ մենք եկել ենք, իրենք շրջանավարտ չէին ու էլի մեզ ընդունել են, գիտեք, մեզ իրոք լավ են ընդունել մեր ավակները, վստահ կարող եմ ասել, ինձ լավ են ընդունել, ու այսօր ես շատ ուրախ եմ, որ արդեն իմ ուսանողներն են ավարտում ու գալիս թատրոն, Արտուշ Միքայելյանը, երբ որ պարոն Ծատուլյանը ինձ հրավիրեց թատրոն բեմադրություն անելու, հիմա ես Արտուշ Միքայելյանը ավարտել եմ ուսանողները, և ոչ միայն, մենք ունենք Տաթև Հակոբյան, մենք ունենք Նադեժդան, Ռաֆայել Ասատրյանը, իհարկե Հովհանես Հովհաննիսյանը, Ասպրան Բախտասարյանը, բոլորը բեմադրություններ անում են ու պիտի անեն, բայց սա շատ կարևոր է, որ անընդհատ տարբեր պիեսներ, խնդիր ունենք մի հատ լավ հետաքրքիր պիեսներ գտնելու, որտեղ հաճախ հարց է բարձրացվում, թե արդյոք նոր պիեսներ գրվում է թատրոնի համար, երիտասարդները մի քիչ դժվար են ընտրում պիեսներ, եթե մենք փորձում ենք դասականին գնալ, իրենք փորձում են ավելի ժամանակակից պիեսներ ընտրել, բայց ես կարծում եմ Խելացի թատրոնի ղեկավարը կամ թատրոնի Խելացի ղեկավարը միշտ կուզենա, որ իր թատրոնում լինի երիտասարդական շունչ, իհարկե իրենց կողքին պիտի լինի միշտ ավակ սերունդը։ Գյումրիի թատրոնը միանշանակ խոսք անգամ չի կարվել, որ Հայաստանում հայտնի է իր լավ ներկայացումներով, իր դերասանական կազմով, հրավիրյալ դերասանների հետ Գյումրիի թատրոնը խաղում է, բայց Գյումրիի դերասաններին չեն հրավիրում այլ թատրոններ։ Շատ ես չխոսեմ, բայց հենց հիմա ասեմ, մեր թատրոնի դերասանները ամիսի 3 անգամ խաղում են, նախ ուղղակի չեն խոսում դրա մասին, մենք համագործակցում ենք մի շատ լավ թատրոնի հետ,
Երևանի Սոսաքսյանի անվան համազգային թատրոնի հետ, որտեղ մեր դերասանները խաղում են ներկայացում հենց այնտեղ։ Բացի դրանից Ջեմմա Ադամյանը, Արսեն Միքայելյանը անցած տարի համագործակցություն եղավ Սաթե Թատերախմբի հետ, այսինքն Սաթե Խաչատրյանը, այո, բեմադրություն իրականացրեց Գավառում, որտեղ մեր դերասանները հրավիրված էին և խաղում էին, այսինքն պարբերաբար թատրոնը հրավիրվում է, մերոնք էլ են գնում ու խաղում, ու սա միայն ու միայն իշա և են թատրոնին է և մեզ է, ու այդպես է շահունակվելու է, նախ նշեմ, որ Ջեմմա Ադամյանը վերջերս է վերադարձել Աշտարակի դրամատիկական թատրոնը, որը նորաստեց թատրոն է, հրավիրվել էր Գորմար Կայարյաններ բեմադրություն արել, վաճ շրջապատ, շատ հետաքրքիր ու շատ լավ ներկայացում էր, որտեղ հրավիրված էր մեր դերասանուհին, նաև մեր, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Անահիտ Քոչայրյանը Ղարաբաղի Ստեփանակերտի թատրոնի հետ, այսինքն ներկայացման մեջ ընդգրկված էր Կարինե Քոչայրյանը, եթե չեմ սխալվում, ներկայացման մեջ էր մեր Տիկին Անահիտն հրավիրված, և այդ ներկայացումը և Հայաստանում խաղացին, և Ամերիկայի Միացյալ Նահանգներում, վերջը, եթե չեմ սխալվում, նոյեմբեր ամսին, ճիշտ է, այսինքն պարտադիր հրավիրվում են, կինոներ են խաղում, այսինքն կինոների, սերիալներ են հրավիրվում, և նաև գեղարվեստական ֆիլմ, և նաև հրավիրում են տարբեր թատրոններ, ուղղակի խնդիրն ինչու՞մ է, որ երբեմն հրավիրում են, բայց իրենք շատ ծանրաբեռնված են, իհարկե ոչ բոլորն են գնում, բայց ես որպես ղեկավար միայն ուրախ եմ դրա համար։ Ուրախ եք նաև, որ Գյումրիում կան այլ ընտրանքային թատրոններ, բավական սկսել են ներկայանալի և գործունեություն ծավալելու հայտ ներկայացնել։ Այո, ուրախ եմ, ուրախ եմ, գիտեք ինչի, մանավանդ եթե թատրոնների երիտասարդական են, մանավանդ եթե թատրոնների ղեկավարում են երիտասարդները, իհարկե ունենք թատրոն, մտորումների թատրոն, որը ես չեմ զատում մեր թատրոնից, Հովհանես Հովհանեսյանը թատրոն է ինքնին, ու երբ որ ինքը մի թատրոն էլ ստեղծում է, նախասեմ, որ այդպիսի մեծ, այսինքն ճանկու եռանչի դրել նաև Գյումրու Վարդանաշեմյանի անվան, շատերը մտածում են, որ եթե այդ կամ մտորումների թատրոն, Հովհանես Հովհանեսյանը Գյումրու թատրոնում չէ, Հովհանեսյան Հովհանեսը միշտ է այդ թատրոնում, և մենք շատ լավ ասոցացում ենք քաղաքի կոլորիտի, իհարկե գույնն է, քաղաքը Հովհանես գույնը դիմագիծն է, նա անհատականություն է, որը Գյումրու թատրոնի հարստությունն է, ու այսօր եթե ինքը ստեղծում է մի թատրոն, վստահ եղեք, որ մենք իր կողքին ենք, սա միանշանակ, բացի դրանից նաև մենք ունենք, նախասեմ, որ այդ մտորումների թատրոնն ունի ստուդիա, որտեղ նաև գալիս են թատերական ինստիտուտ ու բավականին հետաքրքիր երեխաներ են ու կրթված։ Կան նաև թատերական խմբակներ, Գյումրիում կա երիտասարդական թատրոն, Արմենը, հենց իրեն ասեմ, ինստիտուտից եմ ճանաչում, շատ համարձակ, շատ աշխատասեր, այսինքն, երբ որ ես տեսնում եմ իրենց, այսինքն համախմբվածությունը, և փորձում են ինչ-որ բան անել, թատրոնը միայն իրենց կողքին է, երբևիցե ես չեմ դիտում որպես մրցակից մեզ, ասեմ ձեզ, որովհետև նախ մեր ուսանողներն են, դա շատ լավ է, և վստահ եմ, որ են ինչ-որ անելու են, իշա ես քաղաքին են անելու, ինչ կա շատ թատրոն լինի, ուղղակի կուզենամ, որ լինեմ պրոֆեսիոնալ, ես վստահ եմ, որ պրոֆեսիոնալ են, իսկ թատրոնում ունենք, քաղաքում ունենք նաև տիկտիկային թատրոն, որին նույնպես շատ սիրում ենք, համագործակցությունը այդքան շատ ակտիվ չէ, բայց վստահ եմ, որ շատ հետաքրքիր աշխատում է նաև տիկտիկային թատրոնը, դերասաններին շատ շատերին ճանաչում եմ, բավականին փոխվել է, Գյումրի հանդիսատեսը թատերասեր է, և հաճախում են, այսինքն և մտորումների թատրոն, և երիտասարդական թատրոն, և Գյումրու Վարդանաշեմյանը, և տիկնիկային, այսինքն մենք չունենք այդ խնդիրը, ու պետք է չի, լավ առումով պիտի մրցակցենք, չունենք այդ խնդիրը, որովհետև Գյումրիի թատրոնի լավագույն արտիստները նաև այդ էքսպերիմենտալ այլընտրանքային թատրոնների ղեկավար, Տիգրանը, օրինակ, այդ երիտասարդ պատանի ստուդիա չէ, մտորնիթը այդ ապագա դերասանների հետ է աշխատում։ Հատա իր պատմություն ունի, ես միշտ ասել եմ, որ մի տեսակ այլ կերպ եմ ընկալում, երբ որ դպրոցը ավարտում են, տարական գիտելիքներ չիմանալով, գալիս են թատերական բուհ, երբ որ կա երաժշտական դպրոց, երաժշտական քոլեջը, ուսումնարանը նախկի, և հետո նոր կոնսերվատորիա, կա արվեստի դպրոցը, որտեղ նկարչություն են անցնում, հետո կա ուսումնարանը, հետո գնում են գեղարվեստի ակադեմիա, թատերական դպրոցը ավարտում ու գալիս են, ոչ մի բան չգիտեն, տարական գիտելիքներ չգիտեն, բայց բուհ են գալիս, արդեն բարձրագույն ուսումնական հաստատություն, դրա համար ես շատ երկար մտածեցի, որ Հովհանեսյանը մտորումների թատրոնը բացեց, առաջարկեցի, որ մենք կարողանանք, բայց ոչ թե խմբակի սկզբունքով, որ եկել է, չնախ պիտի մենք ընդունենք,
tiarjani lini, e vei toți ragraim, tiarș haten kirencet, vor vaga misor, e vor arten canan buh. Meți tatronit, araci ești în cartuciun nebie samarom, e vor canan buh, ne-a conet arakan ghitelic nerunenan, e vor tasahos asi eciute canelu, cam Stanislav Scoshosi, conet ghitenan trankincien oven. A caracter cum absurd e în samar. Եվ մենք արդեն պտուղներ ունենք, այս տարի 8 հոգի մեր ստուդիայի սաներից, 8 թե 9 հոգի արդեն նախապատրաստական բաժին են գնում, որ դիմորդ որպես հանդես կան թատրոնի կինոյի պետական ինստիտուտի կինոյի մասնակցի որպես ուսանող։ Ավարտենք զրույցը, ի վերջո պիտի ես հարցը տամ զուտ տեխնիկական առումով, ստեղծագործականի հետ կապ չունի, Սարհեն որմնանկարի տեղափոխությունը ինչ եղավ։ Ընթացքի մեջ է, իստը ում է։ Ախեր, ասուս էին է տապակիները, դրանից առաջ կոն է տեղափոխին։ Ասեմ, Սարհենում որմնանկարը շուտով դուրս է գալու, թատրոն դուրս է գալու միանշանակ ու տեղափոխվելու է, արդեն որոշում կա, նախահաշի վնարված է, գործընթացի մեջ է, բավականին բարդ պրոցես է, բայց չեմ կարող ասել, որ չեն հետաքրքրվում, միանշանակ, տեղափոխվելու է Գյումրու համայնք կապետարան, այսինքն ջեմասրահում է լինելու, այդ թղթաբանական գործընթացն է, և վստահ եմ, որ մինչև սեպտեմբեր ամիս որմնանկարը կգտնի արժանի տեղը, չվնասելով իհարկե մեծ արժեքը, վերջապես մենք էլ ապակիները։ Ապակիները արդեն աղարվել է ու չվնասեն, չվնասեն, չէ, արդեն մտածված է այնպես, որ ինքը այլ ճանապարհով պիտի տեղափոխեն ու վստահ եմ, որ մինչև տարեվերջ որմնանկարը կտեղափոխվի, շատ կարևոր է նաև մինչև տարեվերջ թատրոնը կունենա նոր լուսային ու ձայնային սարքավորումներ պետության, այսինքն միջոցներով, մինչև դեկտեմբեր ամիս շատ հետաքրքիր ու շատ լավ նորություն է լինելու թատրոնի համար, շատ այդպես չփացեմ փակագծել, բայց կարծում եմ ունենալու են 21-րդ տարին համահունչ լուսային ու ձայնային տեխնիկա։ Չփացեցի բրեն։ Կիսած եմ փացել։ Եվ օգտվելով արդից սա վստահ եմ ուզում ասել, ուզում եմ շնորհակալություն հայտնել Շանթ հեռուստաընկերությանը միշտ թատրոնի կողքին լինելու համար։ Թատրոնը շատ դժվար պահեր է ունեցել, հիմա լավ ընթացք է, բայց դժվար պահեր են ունեցել, և շատ մարդիկ են եղել մեր կողքին։ Եվ այդ մարդկանցից մեկ, այսինքն կարուսներից մեկ եղել է Շանթ հեռուստաընկերությունը, որը միշտ լուսաբանել է, եղել է դժվարին պահերին մեր կողքին, և վստահ եմ, որ մեր ընկերությունը միշտ շարունակվելու է քաղաքին հարիր հեռուստաընկերությունը։ Մենք էլ ենք շնորհակալ գնահատելու 30-ամյա Շանթի գործունեությունը, ինչպես նաև որպես լավագույն գործընկեր մեր կողքին լինելու։ Շնորհակալ եմ։ Տեսանկյան հյուրերն էին Գյումրի Աճեմյան և անդրամատիկական թատրոնի տնօրեն գեղարվեստական ղեկավար Լյուդվիկ Հարությունյան և Հայաստանի վաստակավոր արտիստ Տիգրան Գաբոյանը։